Բարև, 7 ամիսը Արցախի շրջափակման եւ ճգնաժամի ֆոնին բազում խնդիրներ կան նաեւ Հայաստանի Հանրապետությունում տեղահանված եւ ժամանակավոր ապաստանած մեր հայրենակիցների համար։ Այսօր խոսենք այդ մասին եւ զրուցակիցս Հայաստանի Հանրապետությունում Արցախի կառավարության օպերատիվ շտաբի պետի տեղակալ Սասուն Սավադյանն է։ Բարև ձեզ, պարոն Սավադյան, 7 ամիսը շրջափակված է Արցախը եւ բազում հարցեր կան սոցիալ-տնտեսական։ Մեր հայրենակիցները, որ չեն կարող վերադառնալ հայրենիք եւ ճիշտ հակառակը Արցախից դեպի Մայր Հայաստան։ Ինչ են կարել այս ամիսների ընթացքում, որովհետեւ առաջին իսկ օրերին օպերատիվ շտաբի անելիքները բազում էին։ Կատարված աշխատանքը, եթե կարճամարոտ փորձենք ներկայացնել։ Օպերատիվ շտաբը առաջին օրերին, դեկտեմբերի 12-ից ճանապարհները փակվելու հետ կապված, ցավալում աշխատանքեր կազմակերպել օգնության կարգով, ասենք սոցիալական օգնության սննդի կարգով, տեղավորման հարցերի շուրջ եւ այլ խնդիրների հետ կապված, բայց սկսած 23 թվականի հունվարի 1-ից կառավարության որոշմամբ այդ բոլոր հարցերի ուղղորդվելա Հայաստանի Հանրապետությունը մշտական ներկայությանը, որը սկսելա զբաղվել այդ հարցերով կոնկրետ Հայաստանի Հանրապետությունում Արցախի մշտական ներկայությունը, բայց մեր հարկի ներքո գտնվող կառավարության, այսպես ասած, ստորաբաժանումները նույնպես մինչ օրս էլի ծառայություն են մատուցում ճանապարհի հետ փակման հետ կապված մեր հայրենակիցներին։ Ասեմ մոտավորապես մեկ տվյալ, որ մոտ 1300 եւ ավելին դիմում հայտ է ներկայացվել մեր Արցախի կառավարության օպերատիվ շտաբի ներքո ստորաբաժանումներին, որը հիմնականում տրվել է դրական լուծումներ բոլոր հարցերի շուրջ։ Հիմնականում ինչ բնույթի հարցեր են դրանք։ Ծառայության մատուցման հետ կապված է եղել, ասենք, կենտրատոշակի նպաստների ստացման, ԿԳԱԿ բաժնի եւ այլ կադաստրի բաժնում աշխատանքների հետ վերաբերյալ եւ այլ խնդիրների հետ կապված։ Պարոն Սավադյան, ամառ է արդեն եւ բազում երեխաներ կան, աշակերտներ ունենք եւ հետաքրքիր է, թե մենք ինչ ենք կազմակերպում կամ ինչ ենք առաջարկում երեխաներին, աշակերտներին, տեղանված մեծ թվով աշակերտներ ունենք, ինտեգրված արդեն հայաստանյան տարբեր կրթօջախներ եւ մեծ թվով ուսուցիչների պոտենցիալ։ Ինչ են կարողանում ենք կազմակերպել, առաջարկել այդ մասնագետներին գոնե ժամանակավոր, ասենք, աշխատանք ապահովելու, կամ եթե կան համագործակցության տարբեր ծրագրեր, համապատասխան գերատեսչության կամ առանձին կառույցների հետ, խնդրեմ։ Ասեմ, որ կոնկրետ այսօր շտաբի կրթության բաժնի պետ Վարդուշ Մովսիսյանը հանդիպել ենք Հայաստանի Հանրապետության կրթության փոխնախարարի Տիկին Սվաճյանի հետ, որտեղ քննարկվել են հիմնականում աշխատանքից դուրս մնացած, ասենք, ուսուցիչների հարցը, աշակերտների ընդգրկման, ճամփարային հավաքներում ընդգրկելու եւ մի շարք այլ ուսումնական խնդիրներ, որը վերաբերում է եւ ուսանողներին, եւ աշակերտներին, ու այդ հարցերով եկել է փոխհամագործակցության, տրվել են համապատասխան քննարկումներ, ասենք, օրինակ, ճամփարային հավաքներում ընդգրկվելու են մոտ 100-ից ավել աշակերտներ կոնկրետ երկրապահ կամավորականների աջակցությամբ Սևանում եւ մյուս այլ ճամփարային հավաքներում նույնպես կընդգրկվեն Արցախից տեղահանված եւ ճանապարհի փակման պատճառով Հայաստանի Հանրապետությունում ժամանակավոր ապաստարան գտած աշակերտները։ Մեծ է թիվը այդ աշակերտների։ Տեղահանվածների թիվը շուրջ 4700-ն է։ Պարոն Սավադյան, ամառը արդեն կիսվել է, պարզ է, որ երեխաները ինտեգրվելու են ճամբարային հավաքներում կամ տարբեր ծրագրերում, իսկ գործազուրկ ուսուցիչներին ինչ ենք առաջարկում, արդյոք մենք չենք կարող կազմակերպել նման հավաքներ կամ ճամբարներ որոշակի աջակցության դեպքում, գոնե կարճաժամկետ աշխատանքի ապահովման հարց լուծելով։ Այդ հարցը նույնպես քննարկվել է փոխնախարարի հետ, մենք առաջարկել ենք վերապատրաստման համար ընդգրկել համապատասխան ուսուցիչներին, որպեսզի կարողանան հստակ քայլերով ընդունել դասարան։ Եվ իմ կարծիքով առաջարկությունը անցել է եւ կլինի ցերկ մեկնում Հայաստանի Հանրապետության կրթության նախարարության կողմից՝ տվյալ հարցի լուծման համար։
Պարոն Սավադյան, արդեն քանի տարի անցել պատերազմից, բայց ներքին միգրացիոն հոսքերը այսպես չեն դադարում, որովհետև մարդիկ տարբեր բնակավայրերում բնակարաններ են փնտրում, մենք գիտենք, որ բնակվարձի հետ կապված հարցեր կան շուկայում, նախ բնակվարձերի հետ կապված, որովհետև այսօր գումար են ստանում մեր քաղաքացիները, կարող ենք հրապարակել կամ խոսել այդ մասին, որ փոխվում է կարգը գումարների տրամադրման։ Հա, այսպես ասած 40 հազարականների փոփոխություն կիրականացվի, դեռևս հստակ որոշում չկա, բայց գիտեմ, որ կա նախագիծ, որ յուրաքանչյուր ընտանիք, եթե բաղկացած է մեկ անդամից, ապա կստանա 60,000 ՀՀ դրամ, երկու շունչը 80, երեքը 120, չորսը 140, հինգ և ավելին 160,000 ՀՀ դրամի համարժեք։ Պատկերացնում ենք, որ մեր քաղաքացիների մոտ դժգոհություն կլինի, որովհետև այդպես լուծվում է բնակվարձի հարցը, բնակարանի վարձի հարցը, դուք ինքներդ ցավոք սրտի տեղահանված եք ձեր ընտանիքով և գիտեք, որ հատկապես Երևանում գնաճ է նկատվում և շուկան հնարավոր չէ կարգավորել։ Սա պայմանավորված է Արցախում ստեղծված իրավիճակով, ճգնաժամով, այս ծրագրի նախագծի ներկայացումը։ Ծրագրի փոփոխությունը հենց իմ կարծիքով ոչ թե տրվում է ըստ շնչերին, այլ տրվում է, որպեսզի մարդիկ կարողանան բնակարան վարձել։ Այսինքն, եթե 5 եւ ավելի շունչ անդամ ունեցող ընտանիքներին տրվում է 160,000, հենց հաշվի առնում որպես բնակվարձ։ Բնականաբար, եթե հաշվենք Երևանի գներով, ապա այդ գները չեն համապատասխանի, բայց եթե վերցնենք գյուղական և ասենք մարզկենտրոնների պահով, կարելի ասել բավարար է։ Բայց գիտենք, որ հիմնական աշխատանք կենտրոնացված է Երևանում։ Եթե Երևանում է ու աշխատանք ունեն, ասենք, մի մասն է պետք է բնականաբար իրանց աշխատանքի հաշվին պետք է կարողանան հատուցել այդ քանը։ Պատկերացնում ենք, որ շատ դժվար է, իհարկե մենք հիմա այս պահին դիտում են Արցախում, Արցախում ստեղծված այդ ծանր իրավիճակի ֆոնին այս դժվարությունները գուցե այդքան էլ ծանր չեն թվում, բայց այստեղ էլ մենք պատկերացնում ենք, որ մարդիկ տարիների իրենց երազանքները, սպասումները թողնելով Արցախում, այսօր կախված են նորից այսպես փայփայել նոր երազանքներ, իհարկե հայացք ուղղելով նաև դեպի Արցախ, ինչ նախաձեռնություններ կամ ինչ ծրագրեր ունենք, որ մենք առաջարկում ենք տվյալ մարդկանց նաև աշխատանքի ապահովման հարցում, ոչ միայն կանանցը վերաբերում, որովհետև կանայքի թե շատ խոհարարական տարբեր աշխատանքներ կատարելով կամ առավտրի կետերում ժամանակավոր գտնելով աշխատանք լուծում են որոշակի հարցեր, բայց մենք գիտենք, որ նաև խոցելի խումբ է տղամարդիկ, հատկապես 45-ից բարձր, 35-ից բարձր, մասնագիտական վերապատրաստման հարց կա, այստեղ ինչ ենք մենք առաջարկում։ Հա, ուրեմն Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ գործում է ծրագիր, եռամսյա ուսուցում և աշխատանք և հասարակական հանրօգուտ աշխատանքների միջոցով վարձատրություն, որի մեջ ընդգրկում են նաև Արցախից բռի տեղահանված մեր շահառուները։ Իսկ ինչ մասնագիտությունների մասին է խոսքը։ Մասնագիտությունները տարբեր են, տարբեր տարիքի կանանց և տղամարդկանց համար։ Պարոն Սավադյան, դառնանք սերտիֆիկատներին, բնակարանների ձեռքբերման հարցին, որովհետև շատ ու շատ քաղաքացիներ այսօր փնտրտուքի մեջ են, կարողանում են լուծել այդ հարցը, շատերի մոտ դժգոհություն կա, որովհետև մենք ընթերցում ենք սոցիալական ցանցերը, մարդիկ են կապի մեջ են, խնդիրներ կան, ինչպես է այս հարցը կարգավորվում։ Ասեմ, որ առանձին շրջաների ստեղահանվածների, այսինքն Հայաստանի Հանրապետության 169L շահառուների գործընթացը շարունակվում է, ճիշտ է, իր համապատասխան բարդություններով, բայց ասեմ, որ մոտավորապես 1/4-ը արդեն իրացրել են, ձեռք են բերել բնակարաններ, որը չի կարելի ասել, ասենք Արցախի 505 որոշման շահառուներին, ասենքը զովածների իրավահաջորդներին, այս պահին ինչ-ինչ պատճառով բանկի հետ դեռևս գործարք չի կատարվում, դադարեցված է, բայց ամենայն վստահությամբ եմ ասում, որ կշտկվեն այդ հարցերը, չլինի այդ բանկը, կլինի մի ուրիշը և կլուծվեն մեր շահառուների հարցերը։ Այսինքն ընթացիկ քննարկումներ, լուծումներ փնտրվում են։ Միանշանակ քննարկվում է բանկի հետ, կոնկրետ այդ բանկի հետ, որ տան համապատասխան լուծումներ։
տեղահանված արցախցիներին, բացի այդ կարգավիճակ ունեցող ընտանիքներից զատ։ Տեղահանվածները, ինչպես նշեցինք, բնակվարձ ձնադեռևս, որ տրվում է բնակվարձ, եւ վերջ մնացածներին, ասենք այդ հարուածումները էլը պետք է իրանք կարողանան ձեռք բերեն բնակարան համապատասխան բնակարաններ իրենց ու գայագրի շրջանատներում։ Պարոն Սավադյան, առողջապահության ոլորտին առնչվող հարցերը ինչպես են կարգավորվում, պետ պատվերի հարցն է նաև, բացի դրանից պոլիկլինիկաներում հաշվառվելու ընթացիկ հարցեր կան, ինչպես է կարգավորվում օպերատիվ շտաբը, կարողանում ինչ-որ ձևի աջակից լինել, որտեղ տարբեր հիվանդություններ կան, անբուժելի հիվանդներ, ինչպիսի ծրագրեր են գործում։ Մինչև մարտ ամիսը օպերատիվ շտաբի միջոցով կոնկրետ փաստաթղթերը հավաքվում եւ ուղարկվում էր Արցախի առողջապահության նախարարություն, որտեղից օնլայն տարբերակով շահառում ստանում էր պետպատվերը։ Բայց այժմ ստանալով ցուցում Արցախի առողջապահության նախարարությունից մեր շահառուները օգտվում են համապատասխան գրանցված վայրին մոտ պոլիկլինիկաներից, ներկայացնելով համապատասխան փաստաթղթեր կարողանում են ստանալ օնլայն, ինչպես նշեցինք, օնլայն բուժման պետպատվերի շրջանակում կարողանում են ստանալ բուժում։ Բացի բուժում ստանալուց այն հիվանդները, որոնք չեն կարողացել պետպատվերի շրջանակներում ձեր բերել, ասենք, որոշակի դեղորայք, հիմնականում, ասենք, որ կապված է եղել օնկո հիվանդների հետ, 100%-ով փոխհատուցվում է Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից, որը մեր շտաբի մասնագետի կողմից տրվում է ցուցում բոլոր շահառուներին համապատասխան փաստաթղթերի ձևավորման և ուղղորդում կոնկրետ Արցախի առողջապահության նախարարություն։ Իսկ այդ փաստաթղթաշրջանառությունը, վարչարարությունը, այսպես ասենք, երկար է տևում, խոչընդոտներ չի առաջացնում ժամկետների առումով։ Եթե քաղաքացին շահառուն տեղյակ է, ինչպիսի փաստաթղթեր պետք է ներկայացնի, իմ կարծիքով կարելի է մեկ օրվա ընթացքում այդ բոլորին հասնել, հասանելի է։ Ես անձամբ ինքսել եմ օգտվել իմ ծնողի համար ու ներկայացնելով փաստաթղթեր խոչընդոտների չես հանդիպում։ Այսինքն մենք կարող ենք հստակ ասել, որ խնդրի առկայության դեպքում բոլոր վարչական ճիշտ կետերը լրացնելու կամ կետերին հետևելով այդ ամենը հասանելի է։ Այո, եթե համապատասխան փաստաթղթեր ունեցար ու դիմեցիր պոլիկլինիկա, եթե չեմ ուզում մանրամասնել բոլոր փաստաթղթերի անուններով եւ համապատասխան մասնագետներին դիմելով, բայց իմ կարծիքով խոչընդոտներ չեն քանդի։ Ընթացակարգը դժվար չէ։ Ընթացակարգը դժվար չէ, ճիշտ է, ամեն տեղ էլ հերթեր կլինեն, պոլիկլինիկայում որոշակի հերթեր են լինում, բայց դե հասանելի են ու մեկ օրվա ընթացքում ամեն դեպքում կարան հասնեն։ Պարոն Սավադյան, միգրացիոն հոսքերի մասին էլ խոսենք, արդյոք կան տեղաշարժեր բնակվարձերի հետ կապված, որովհետև գիտենք թանկացումներ եղան, մարդիկ շատերը, շատ մարդիկ ստիպված Երևանից տեղափոխվեցին այլ շրջկենտրոններ, քաղաքներ, ինչպիսին է հոսքը, դուք ունեք բոլոր քաղաքացիների տվյալները, ամենօրյա կարելի ասել կապի մեջ եք, ինչպիսին է այդ հոսքը։ Այդ միգրացիոն շարժերը կարելի ասել հիմնականում առաջին տարվա մեջ է եղել, որ ինչ-որ ցավալ կամ տոկոս ներկայացրել է, այս վերջին պահում կարելի ասել այդքան շարժ չի նկատվում։ Դա բացատրում է նրանով, որ մարդիկ արդեն կամաց-կամաց ինտեգրվում են ու կարողանում են ինտեգրվել մեկ վայրին, աշխատանք են ճարում, կապում են դպրոցի հետ եւ այլ եւ այլ, ու դրա համար իմ կարծիքով այս վերջերս նման խնդրի առաջ չեն գնում, շատ փոքր քանակությամբ միգրացիա է նկատվում։ Իսկ գյուղաբնակ բնակիչների մասով, որովհետեւ գիտենք, որ հնարավոր է այդ օրերին, ասենք տեղահանության օրերին բնակություն են հաստատել քաղաքներում, բայց գյուղատնտեսական ծրագրերով են ուզում զբաղվել, ինչպիսի պատկեր ունենք այստեղ, կամ գյուղատնտեսական ինչպիսի ծրագրեր ունենք առաջարկվող աջակցության։ Նախորդ երկու տարիների ընթացքում Արցախի գյուղնախարարության հետ համատեղ Արցախի օպերատիվ շտաբը կազմակերպել են
միջոցառումներ, այսինքն այստեղ յուղական աշխատանքներով զբաղվող կոնկրետ բանջարաբոստանային կուլտուրաներով զբաղվող անձանց տրվել է ֆինանսական աջակցություն, որը չի կարելի ասել ցավոք այս տարվա մասին, դա բնականաբար հասկանալի է ինչ պատճառներով։ Պարոն Սավադյան, արդեն նոր ուսումնական շուտով կմեկնարկի, իհարկե 1.5 ամիս է մնացել, բայց ունեն արդյոք մեր երեխաները արտոնություններ, թեև ուսանողների մասով կամ աշակերտական տարբեր ծրագրերի։ Աշակերտների պահով Հայաստանի Հանրապետության դպրոցները օնլայն տարբերակով ընդունում են առաջին վարչական տարածքի։ Հա, վարչական տարածքի, այսինքն նախընտրած դպրոց տարբերություն, իմ կարծիքով վարչական շրջանը մինչև անգամ դեռ չի նշվում, դե նշվում է նախընտրած դպրոցը և երեխայի անունը, եթե ժամանակի մեջ, ասենք, կան դպրոցներ, որ շատ սահմանափակ են, պետք է կարողանան արագ տեղավորվել և լրացնել օնլայն տարբերակով, ոչ մի տարբերություն չկա, չի տարբերակված տեղահանված կամ տեղացի, էական տարբերություններ չկա։ Ուսանողների պահով ասենք, որ արդեն երրորդ տարին է, որ փոխհատուցվում է ուսանողների վարձով սովորող ուսանողների վարձի 50%-ի չափով, այս տարի նույնպես այդ ծրագիրը գործել է և… Գործելու է։ Գործելու է, կա արդեն որոշում և 50%-ի սահմաններում կփոխհատուցվի ուսանողների վարձը։ Պետպատվերի շրջանակներում կան մասնագիտացումներ։ Պետպատվերի շրջանակները բնականաբար դա անվճարը և կատարվում է պետպատվերի շրջանակում։ Ես ինիցիատիվ ունեցա վճարովի սովորող ուսանողներին։ Եվ պարոն Սավադյան, սոցիալ-տնտեսական հարցերը իհարկե որքան էլ որ լուծվում են բազում-բազում հարցեր, մենք գիտենք, որ առաջանում են նորերը կամ պարզապես շատ հարցեր ստեղծված իրավիճակի բարդությամբ չեն կարող վերջնականապես լուծում ստանալ։ Որքանով այսօր արդյունավետ աշխատում օպերատիվ շտաբը և հանդիսանում այդ կապողողակը սոցիալ-տնտեսական հարցերի լուծման հարցում, եթե այսօր Արցախը մեզ հասանելի չէ հայաստանյան ոլորտի պատասխանատու գերատեսչությունների հարցով։ Այդ հարցում, ասեմ, օպերատիվ շտաբի գործունեությունը հետևյալն է, բացի ուժային կառույցներից, մնացած բոլոր կառույցներում տեղակայված մեր հարկի ներքո ստորաբաժանումների միջոցով կարողանում ենք լուծել քաղաքացիների մոտ առաջացած ցանկացած հարց։ Մարդիկ կարողանում են մոտենալ օպերատիվ շտաբ և իրենց ցանկացած հարցերին պատասխան ստանալ, այսինքն օրինակ վերել կենսաթոշակառուների հետ կապված, մարդիկ կարողանում են փաստաթղթերը հանձնելով այստեղ ձևակերպել իրենց կենսաթոշակները, ստանալ համապատասխան տեղեկանք, ավելացնել կենսաթոշակի չափը և այլ բոլոր գործարքները, ինչ պետք է կատարվի, ասենք, Արցախում։ Եվ օրինակը բերեցին կենսաթոշակային բաժնի և մնացած բոլոր բաժինները կարելի ասել նմանատիպ։ Բացառությամբ նշեն նաև ուժային կառույցներից։ Պարոն Սավադյան, կարող ենք հստակ ասել, որ օպերատիվ շտաբի բոլոր բաժինները կամ մասնագետները հասանելի են, որովհետև հնարավոր է ինչ-որ մի շրջանից տվյալ քաղաքացին չունի համապատասխան կոնտակտները կամ օգտվելու, կայքից օգտվելու հնարավորությունները, հասնում է օպերատիվ շտաբ, օրինակ թոշակի հարցը վերեցիք որպես օրինակ, հասանելի արդյոք ամեն մի բաժին կամ բաժնի պետ կամ տվյալ ամեն մի մասնագետ արդյոք երտեղում է սպասարկելու հավուր պատշաճի և դառնալ այդ վստահության օղակը։ Միանշանակ իմ կարծիքով աշխատանքային այս մեր անցած կարճ փորձով մենք վստահ ենք, որ չկան դժգոհություններ ու չեն լինի, ինչի համար, որ բոլորս էլ ունենք մեկ նպատակ, ծառայենք մեր ժողովրդին այնպես, ինչպես պետք է։ Պարոն Սավադյան, ձեր համերգրացիների հետ եք շփվում Առօրյայում, հիմնականում Հադրութի շրջան և ոչ միայն ցավոք սրտի, ընդհանրապես մարդկանց տրամադրությունը ինչպիսին է ստեղծված իրավիճակում, որովհետև ընտանիքներ կան կիսված, կեսը Արցախում են, կեսը այստեղ են, գոտեպնդող ինչ ասենք մեր համակաղաքացիներին կամ ինչ արձանագրենք։ Դաժան հարց է, որովհետև իմ ընտանիքս էլ է կիսված, իմ աղջիկը և ընտանիքս գտնվում է Արցախում, միանշանակ մեր, ինչպես ասում են, մեր համառությամբ պետք է մենք կարողանանք պայքարենք հանուն Արցախի, հանուն
հայացքի ուրիշ ասելու բան չունեմ։ Ուրիշ տոկոնություն, համբերություն, ուրիշ ոչինչ։ Բայց թվում է, որ պետք է ամեն ինչ լավ լինի։ Շնորհակալություն։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ։ Դե ինչ, սիրելի հայրենակիցները, այսօր զրուցակիցս Հայաստանի Հանրապետությունում Արցախի Հանրապետության կառավարության օպերատիվ շտաբի պետի տեղակալ Սասուն Սավադյանն էր։